Ողջույն Ֆակտոր TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Անուշ Բեղլոյանին, բարև ձեզ Տիկին Բեղլոյան։ Մեր զրույցը սկսենք Բելարուսից, բայց առավել շատ անդրադառնալու ենք Տավուշյան մարտական գործողություններից հետո Արցախյան կարգավորման գործընթացում ստեղծված իրավիճակին։ Բելարուսում շարունակում է դրամատիկ մնալ իրավիճակը, երեք ցուցարարներին երևաց Լուկաշենկոն այդ երկրի նախագահ, բայց զինված իր որդու հետ մոտենում էր օմոնականներին, շնորհակալություն հայտնում եւ խոստանում է ավելի կոշտ միջոցների դիմել։ Տիկին Բեղլոյան, արդյոք հետևում եք Բելարուսում ստեղծված իրավիճակին եւ ինչ մտահոգություններ ունեք։ Ես կարող եմ միայն փաստել, որ մենք իհարկե ուշադիր հետևում ենք մեր գործընկեր եւ ՀԱՊԿ-ի անդամ բարեկամական Բելարուսում տեղի ունեցող իրադարձություններին։ Մի կողմից մեզ շատ կարևոր է, որպեսզի Բելարուսը լինի կայուն եւ շարունակի լինել մեր զինակիցը եւ ՀԱՊԿ-ի անդամ երկիրը մի կողմից, մյուս կողմից նաեւ հասկանում ենք, որ այն գործընթացները, որոնք տեղի են ունենում Բելարուսում, դա հանդիսանում է Բելարուսի ներքին գործը եւ մեր ցանկությունն է, որպեսզի յուրաքանչյուր զարգացում տեղի ունենա շատ խաղաղ եւ երկխոսության միջոցով։ Մեր ցանկությունն է, որպեսզի մեր բարեկամ երկիրը լինի կայուն եւ իր ներքին հարցերը լուծի կայունության եւ երկկողմանի համաձայնության շրջանակները։ Տիկին Բեղլոյան, ձեր խոսքում օգտագործեցիք մեր զինակիցը, արտահայտությունը Բելարուսին դիմելիս, բայց գիտենք նա այն պետություններից է, որը զինում է Ադրբեջանին եւ այս համատեքստում նաեւ վարչապետի շնորհավորանքը այսպես որոշակի քննադատվեց քաղաքասարակության կազմակերպությունների, իրավապաշտպանների կողմից, որ մարդու իրավունքների խախտումներ են տեղի ունենում այդ իշխանության կողմից, սպանություններ կան նույնիսկ, եւ հիմա Հայաստանի ղեկավարը արդյոք ընդհանրապես Հայաստանը պետք է հայտնվեր այնպիսի ոչ ժողովրդավարական պետությունների շարքում, որոնք շնորհավորել են Բելարուսին։ Ես արդեն մասամբ պատասխանել եմ ձեր հարցին եւ պետք է կրկնեմ, որ մեր Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի վարչապետը իրենց գործողություններում եւ դիրքորոշումներում, ինչպես նաեւ արտահայտություններում ելնում են առաջին հերթին Հայաստանի Հանրապետության պետական շահերից եւ նման հարաբերությունները, որը մենք ունենք եւ ՀԱՊԿ-ի շրջանակներում եւ երկկողմանի հարաբերությունները, մենք պետք է դիտարկել որպես Հայաստանի եւ Բելարուսի, ինչպես նաեւ ՀԱՊԿ-ի շրջանակներում այդ ՀԱՊԿ անդամ երկրների հարաբերությունները։ Երրորդ կողմի հետ հարաբերությունները մեզ համար բացարձակապես որոշիչ չեն եւ յուրաքանչյուր հայ-բելարուսական համագործակցություն պետք է դիտարկել այդ երկրների փոխադարձ հարաբերությունների շրջանակներում։ Տիկին Բեղլոյան, եթե Ալեքսանդր Լուկաշենկոն փորձի բռնությամբ արյունով պահել իշխանությունը, դա ինչպես կանդրադառնա Հայաստանի իմիջի վրա որպես հեղափոխական եւ ժողովրդավարության արժեքներ որդեգրած պետության։ Ես չեմ տեսնում որևէ ազդեցություն, որովհետև Հայաստանում, ինչպես գիտեք, Թավշյա հեղափոխությունը տեղի ունեցավ ներքին ժողովրդական ցասման արդյունքում եւ դա եղել է մի մոդել, որը բացարձակապես ունիկալ է այս տարածաշրջանի համար, ինչպես նաեւ պետք է ասեմ, որ յուրաքանչյուր այսպիսի գործընթաց չի կարելի նմանեցնել կամ այսպես ասած արտահանել կամ ռեպլիկացնել, եթե անգլերեն բառեր օգտագործենք, այլ պետությունների շրջանակներում, քանի որ յուրաքանչյուր պետություն եւ յուրաքանչյուր պայմաններ, որոնցում այդ պետությունը ապրում է, ինչպես նաեւ աշխարհաքաղաքական եւ աշխարհակրթական կոնտեքստը, համատեքստը տարբեր են, տարբեր պետությունների համար։ Այդպես որ ես համեմատություններ չէի տանի եւ այս երկու գործընթացներ իրար հետ չէի կապի, կարծում եմ, որ յուրաքանչյուր գործընթաց, որը Բելարուսում տեղի է ունենում, անդրադառնում է առաջին հերթին այդ երկրի իմիջի վրա, այլ ոչ թե այլ պետությունների։ Շատ լավ, խոստացված թեմայի մասին, ինչպիսին է իրադրությունը
Տավուշյան մարտերից հետո Ղարաբաղյան կարգավորման գործընթացում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը վերջերս այսպես պատճառաբանեց հուլիսյան մարտերը, որ հայկական կողմը որոշել է վերականգնել հին սահմանային կետը, որը գտնվում է ադրբեջանական խողովակաշարերից 15 կիլոմետր հեռավորության վրա, դա հարուցել է մի կողմի չափազանց մտահոգությունը, մյուսների չարդարացված պատասխան ռեակցիան եւ արդյունքում գործի է դրվել դիմակայունության թափանիվը անկանխատեսելի հետևանքներով, ինչպես է մեկնաբանում Տավուշյան մարտերի այսպիսի բացատրությունը։ Մենք մնում ենք այն դիրքորոշմանը, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության ՄԱԿ-ի անդամ, ԵԱՀԿ, Եվրոպայի խորհրդի, ինչպես նաև բազմաթիվ այլ միջազգային հեղինակավոր կազմակերպությունների ճանաչված անդամ եւ միջազգայինորեն ճանաչված սահմաններին հարձակում է տեղի ունեցել եւ դա անընդունելի է, դա ագրեսիա է սուվերեն պետության դեմ եւ այդ ագրեսիան, որը տեղի է ունեցել, ստացել է իր պատշաճ պատասխանը։ Այդ պատշաճ պատասխանը եղել է ուժեղ, այո, հայկական կողմը գրավել է այն դիրքերը, որոնց մասին խոսվում է բազմաթիվ անգամ, մենք բոլորս գիտենք դա, եւ դա եղել է մեր պաշտպանության նախարարի նաև այն հայտարարությունների մարմնավորումը, որոնք եղել են ոչ այդքան վաղուց, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Հայաստանը չի կարող թույլ տալ, որպեսզի իր դեմ տեղի ունենա ագրեսիա, որպեսզի հնչեն այդպիսի սպառնալիքներ, ինչպիսին հնչեց Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակի կողմից, որոնք մենք դիտարկում ենք որպես միջազգային ահաբեկչության սպառնալիք, եւ Հայաստանը հետևողական եւ շարունակաբար կպաշտպանի եւ իր տարածքը եւ իր խաղաղ բնակչությանը եւ իր շահերը ինչպես մարտական դաշտում, այդպես էլ միջազգային հարթակներում։ Տիկին Բեղլոյան, Տավուշյան մարտերից հետո մի տեսակ այսպես անորոշ է իրադրությունը թեկուզ արտաքինից մեզ համար, Արցախյան բանակցային գործընթացում թե Ռուսաստանի արտգործնախարարը, թե ընդհանրապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կոչ են արել կողմերին պատրաստվել, նախապատրաստվել բովանդակային բանակցությունների։ Արդյոք Հայաստանը պատրաստվում է բովանդակային բանակցությունների եւ ինչ փաստաթղթի շուրջ։ Եկեք փաստենք, որ բանակցությունների որոշ նաև ապակտիվացումը պայմանավորված է համաշխարհային համաճարակով մասամբ եւ դա հասկանալի է եւ Հայաստանը միշտ հայտարարել է եւ հայտարարում է, որ համաճարակի պայմաններում որևէ մարտական գործողություններ, ինչպես նաեւ որևէ այդպիսի գործողություններ, որոնք կարող են խոչընդոտել պետությունների ջանքերը հաղթահարել համաճարակը անընդունելի են, մենք միացել ենք ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կոչին, ի տարբերություն Ադրբեջանին, եւ այս պարագայում բանակցությունների գործընթացը մեզ համար դառնում է ավելի հստակ եւ մեր դիրքորոշումը ավելի հստակեցվել է Տավուշյան իրադարձություններից հետո, քանի որ Հայաստանը, ինչպես եւ բոլորս գիտենք, եւ ինչպես եւ բազմաթիվ անգամ հայտարարվել է, պատրաստ չէ բանակցել որևէ զիջումներ անվտանգության փոխարեն եւ դա անհնար է եւ անընդունելի է մեզ համար այն պարադիգմը, որը տեղի է ունեցել եւ աշխատել է այդ բանակցություններում, չի կարող շարունակվել եւ մենք այսուհետ խոսում ենք առաջին հերթին փոխհստահության վերականգնման մասին, ժողովուրդների միջև ատելության եւ Ադրբեջանի կողմից հայացածության քարոզչության կանգնեցման մասին, որովհետեւ յուրաքանչյուր փաստաթուղթ, յուրաքանչյուր, ես կրկնում եմ, փաստաթուղթ չի կարող իրականացվել, չի կարող բանակցվել եւ իրականացվել, եթե կողմերը վստահ չեն, որ մյուս կողմը
այդ համաձայնությունները կկատարի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տավուշյան մարտերից հետո 7 հետևություն էր հրապարակել, նշելով, որ հաղթել ենք, բայց անում ենք հետևյալ հետևությունները, շատ կարճ, փոքր, այսպես մտքեր բերեն, որ Արցախը պիտի վերադառնա բանակցությունների սեղան, Ադրբեջանը պիտի հրաժարվի ուժի սպառնալիքից եւ մաքսիմալիստական մոտեցումներից, անհրաժեշտ է ներդնել արդյունավետ միջազգային մոնիթորինգ։ Հիմա Տիկին Բեղլոյան, երբ Ադրբեջանը չընդունի այս Հայաստանի առաջ քաշած մտքերը, գաղափարները, Հայաստան չի ներկայանալու բանակցությունների։ Գիտեք, եթե Ադրբեջանը չի ընդունում այս ողջամիտ համամարտկային եւ շատ տրամաբանական հետևությունները, որոնք առաջ է քաշել Հայաստանի Հանրապետությունը, դեմս Հայաստանի Հանրապետության վարչապետին, առաջին հերթին Ադրբեջանի որպես բանակցային կողմ քաշը, վստահելիությունը եւ adekvatությունը շատ մեծ հարցեր են առաջացնում ոչ միայն Հայաստանի մոտ, այլ նաեւ արտաքին այն ուժերի, որոնք հետաքրքրված են տվյալ հակամարտությունը լուծելու եւ խաղաղության նպաստելու մեջ։ Եվ առաջին հերթին կարծում եմ, որ մեր կողմից միշտ եղել է պատրաստակամություն բանակցելու եւ այդ պատրաստակամությունը նորից եմ ասում բացարձակապես չի մեր կողմից չկա ոչ ատելության քարոզչություն, մեր կողմից չկա ոչ անհետ մաքսիմալիստական պահանջներ, մեր կողմից չկա որևէ նման նախապայմաններ, որոնք առաջ է քաշում Ադրբեջանի ղեկավարությունը, օրինակ, որ Հայաստանը դա պատմական Ադրբեջանը, անհեթեթությունը երկար տարիներ հնչել է նաև միջազգային հարթակներում, եւ մենք ցավում ենք, որ միջազգային հարթակներում այդ դեստրուկտիվ եւ կործանարար ցանկացած բանակցությունների գործընթացի համար հայտարարությունը չի ստացել համապատասխան գնահատական նաև այն կազմակերպությունների կողմից, որտեղ որ այդ հայտարարությունները հնչել են։ Հիմա սա ինչ է նշանակում, որ իսկապես Ադրբեջանի առաջ նախապայմաններ է դրվում, ինչպես օրինակ ադրբեջանական կողմն է դրա մասին հայտարարում, իսկ միջնորդները գիտենք բազմիցս նշել են, որ պետք է նախապայմաններ առաջ չքաշել եւ սկսել բանակցությունները, ինչպես է Հայաստանը պատրաստվում համոզել միջնորդներին, որ օրինակ նույն վարչապետի 7 հետևությունները, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան, դա նախապայման չէ, այլ կենսական անհրաժեշտություն է, ինչպես է Հայաստանը պատրաստվում հասնել այս 7 կետերի իրականացմանը։ Ես կարծես թե երևի այդքան էլ հստակ չարտահայտվեցի, միջև այսօր նախապայմաններ առաջ է քաշում ադրբեջանական կողմը, ոչ թե Հայաստանը։ Եթե Արցախի վերադարձը բանակցային սեղան դիտարկում է որպես նախապայման, ապա մենք պետք է սկսենք դեռևս խաղաղ հրադադարի մասին այդ համաձայնագրից եւ արդեն սկսենք խոսել, թե արդյոք ով է եւ հիշել, արդյոք ով է ստորագրել այդ հրադադարի մասին համաձայնագիրը եւ հիշելով պետք է ասենք, հիշեցնենք մեր ադրբեջանցի բանակցային կողմին, որ այդ փաստաթուղթը հրադադարի մասին ստորագրել է Ղարաբաղի պատվիրակությունը եւ Ադրբեջանի պատվիրակությունը եւ Հայաստանը եղել է որպես երրորդ կողմ ուղղակի ստորագրել է այդ հրադադարը ուրեմն բանակցող հաշտեցնող խմբի անդամներից մեկի խնդրանքով։ Այսինքն Հայաստանը հիմա նախապատրաստվում է այդ բանակցություններին, թե ոչ։ Հայաստանը միշտ պատրաստ է բանակցություններին եւ բանակցությունները այդպես չի, որ մենք որոշում ենք վաղը, որ մենք վաղ ժամը 7-ից 11-ը բանակցելու ենք, հա։ Բանակցությունները բավականաչափ բարդ գործընթաց են եւ բանակցությունները իրենցից ներկայացնում են նախապատրաստական աշխատանք, փոխադարձ
տարբեր կոնսուլտացիաներ, համանախագահների գրասենյակները շատ լայնածավալ աշխատանք են տանում, այսինքն բանակցային process-ը երբեք չի կանգնում, նույնիսկ եթե հանրային դաշտում կամ այսպես ասած ակտիվ քաղաքական գործիչները դրա մասին չեն հայտարարում։ Բանակցային process-ը նույնիսկ տեղի է ունենում, երբ որ քաղաքական առաջնորդները երկրների, ինչպես նաև падգամավորները կամ համանախագահողները տարբեր հայտարարություններ են անում, որոնք առաջին հայացքից ուղղված չեն հակառակ կողմին։ Դա նույնպես բանակցային process-ի մի մասն է։ Հիմա ունեք երաշխիքներ, որ ինչ որ մի փուլում Հայաստանը չի մեղադրվի նախապայմաններ առաջադրելու մեջ։ Գիտեք, ես ուղղակի չեմ տեսնում այստեղ այնպիսի մի պայման, ոչ թե նախապայման, այլ պայման կամ ցանկություն, որը դուրս է նորմալ քաղաքակիրթ երկխոսության, համաշխարհային դիվանագիտական քաղաքակիրթ երկխոսության կամ բազմակողմանի խոսակցության շրջանակներից։ Բանակցող կողմերի փոխադարձ վստահությունը դժվար թե դիտարկվեր կամ դիտարկվելու է որպես անընդունելի նախապայման։ Ես չեմ պատկերացնում որևէ դիվանագետ, որը կասի, որ փոխադարձ վստահությունը պետք չէ, անհրաժեշտ չէ բանակցող կողմերին, բանակցությունների հաջողության համար։ Բայց Ադրբեջանը չի համաձայնվում Արցախի վերադարձին։ Այս պայմաններում ինչպես է գործընթացը շարժվելու տեղից, թե կարող է եւ չշարժվել, ստատուս քվոն հայկական կողմին ձեռնտու է։ Գիտեք, Արցախի վերադարձը դա կենսական անհրաժեշտություն է, ոչ թե նախապայման։ Դա կենսական անհրաժեշտություն է, քանի որ առանց Արցախի ժողովրդի ներկայացության հնարավոր չէ լուծել այդ խնդիրը։ Եթե Ադրբեջանը չի համաձայնվում իր ենթադրյալ քաղաքացիների ներկայացուցիչների հետ խոսել իրենց ապագայի մասին, դա նշանակում է, որ Ադրբեջանը չի տեսնում տվյալ զանգվածը որպես իր ապագա քաղաքացի, ենթադրյալ քաղաքացի։ Այսինքն Ադրբեջանը պատրաստվում է որևէ ձևով այդ մարդկանց տեղահանել կամ ոչնչացնել կամ ինչ որ ձևով դադարեցնել իրենց կացությունը այդ տարածքում, որտեղ որ իրենք եւ պատմականորեն ապրում են։ Դա խոսում է ոչ թե Հայաստանի ինչ որ հետ պահանջի մասին, դա համամարտկային տրամաբանություն է։ Յուրաքանչյուր կողմ, յուրաքանչյուր երկիր, որը հրաժարվում է ճանաչել իր քաղաքացիների կարծիքը եւ խոսել իր ենթադրյալ քաղաքացիների հետ, չի կարող դիտարկվել որպես խաղաղ բանակցությունների ձգտող կողմ։ Եվ միջազգային հանրության համար, եւ Հայաստանի Հանրապետության, եւ համանախագահողների համար պետք է շատ հստակ լինել, որ մերժումը նման մոդելի Ադրբեջանի կողմից նշանակում է միայն մեկ բան, որ Արցախի ժողովրդի կենսական անվտանգության եւ գոյության մասին է խոսքը գնում այն պարագայում, եթե Ադրբեջանը շարունակի իր այդպիսի վերաբերմունքը եւ այսինքն Հայաստանի համար Արցախի ժողովրդի անվտանգությունը Ադրբեջանի հրաժարվելու պարագայում առաջնային է եւ մենք որևէ կերպ պատրաստ չենք զիջել մեր հայրենակիցների Արցախի անվտանգությունը եւ մարդկանց կյանքը չենք կարող որևէ ձև փոխանակել որևէ բանի վրա։ Ենթադրենք Ադրբեջանը համաձայնվում է այս կետերին եւ ասում է լավ, եկեք վերադառնանք բանակցությունների սեղան։ Հետաքրքիր է ինչ է բանակցվելու
Այս պահի դրությամբ ըստ ձեզ Մադրիդյան փաստաթուղթն է բանակցվելու դրա սկզբունքները, տարրերը, թե այնուամենայնիվ պետք է խոսք գնա ինչ-որ նոր փաստաթղթի մշակման մասին։ Բանակցությունների գործընթացը տեղի է ունենում արդեն շատ երկար տարիներ եւ տասնամյակներ։ Եվ եղել են տարբեր փաստաթղթեր, մտքեր, գաղափարներ, եւ իրենք ունեցել են իրենց անուններ, որոնք արդեն մոռացվել են, եւ այս անունները եւ այս փաստաթղթերը կորցրել են իրենց ակտուալությունը, որովհետեւ համաձայնեցված են եղել կամ բանակցվել են այն աշխարհաքաղաքական եւ ժամանակային պայմաններում, որոնք համապատասխանել են տվյալ տարվան։ Այս անգամ, քանի որ նույնիսկ Տավուշյան հակամարտությունից հետո եւ վերջի զարգացումներից հետո տարածաշրջանի իրավիճակը բավականաչափ փոխվել է այն ժամանակվանից, որի մասին դուք խոսում եք, ես համոզված եմ, որ տեսականորեն այն պահին, երբ որ Արցախը կվերադառնա բանակցային սեղան, մենք եւ այս կողմը եւ համանախագահողները շատ լուրջ վերլուծություն կանեն։ Ինչի ուղղությամբ։ Այն իրավիճակի եւ այն սկզբունքների, որոնք արդեն իսկ նաեւ խորհրդակցելով եւ առաջին հերթին հաշվի առնելով բոլոր բանակցող կողմերի շահերը։ Հիմա Մադրիդյան փաստաթուղթը շատ ուղիղ պատասխան եմ ակնկալում։ Ընդունելի է այս իշխանության համար։ Հիշեցնեմ, այդտեղ խոսք է գնում նաև տարածքների հանձնման մասին Ադրբեջանի։ Նման փաստաթուղթ ըստ իմ իմացության, նման փաստաթուղթ եւ որևէ փաստաթուղթ այս պահին բանակցային սեղանին չկա։ Որևէ փաստաթուղթ պատրաստի, որի շուրջ տեղի են ունենում որևէ բանակցություն։ Իսկ Մադրիդյան փաստաթղթի սկզբունքները, ընդհանրապես Մադրիդյան սկզբունքները ըստ ձեզ ընդունելի են այս իշխանության համար։ Չեք ասում թեկուզ փաստաթուղթ չկա, խնդիր չկա փաստաթուղթ ասում եք, բայց ընդհանրապես սկզբունքները Այն պարագայում, երբ որ Արցախը վերադառնում է բանակցային սեղան, յուրաքանչյուր սկզբունքներ ոչ թե Հայաստանի Հանրապետության իշխանության համար պետք է ընդունելի լինեն, այլ Արցախի իշխանության համար առաջին հերթին։ Նոր փաստաթուղթ պետք է, այսինքն ստեղծվի նոր սկզբունքներ պետք է մշակվեն, եթե Արցախը վերադառնա բանակցությունների սեղան։ Արցախի վերադարձը բանակցությունների սեղան առաջին հերթին Արցախը պետք է այդ հարցին պատասխանի եւ Արցախի կարծիքը եւ Արցախի դիրքորոշումը, որը բխում է նաեւ Արցախի Հանրապետության սահմանադրությունից, կլինի որոշիչ։ Հիմա դուք ասում եք, որ սեղանին չկա որևէ փաստաթուղթ, բայց Լավրովը դեռ ապրիլին էր ասել, որ բանակցությունների սեղանին է հակամարտության փուլային կարգավորում ենթադրող փաստաթուղթ։ Արդյոք պարոն Լավրովը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար։ Ոչ, բնականաբար։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Մինսկի խմբի համանախագահ պետության արտգործնախարար։ Պարոն Լավրովը տալիս է հարցազրույցներ տարբեր կարգավիճակում, այն պարագայում, երբ որ ինքը տալիս է հարցազրույց որպես ԵԱՀԿ Մինսկի համանախագահողների անդամ, դա տեղի է ունենում Մինսկի համանախագահողների համատեղ հայտարարությունների ձևով։ Տիկին Բեղլոյան, Հայաստանի Հանրապետության համար մինչև հիմա կարևոր է եղել Արցախի կարգավիճակի հարցը առավելագույն, այսպես շեշտադրված գործոնն է մեզ համար։ Ադրբեջանն էլ դե պարզ է տարածքների հարցն է կարգավորում, ցանկանում կարգավորել, եթե Ադրբեջանը համաձայնվի Արցախի կարգավիճակը լուծել ազատ կամ արտահայտությամբ։ Հայաստանի համար պետք է ընդունելի լինի որևէ փոխզիջում, այդ թվում տարածքային։ Դուք տալիս եք հարցեր, որոնք տեսական են ու սկսում են եթե բառից։ Ես չեմ կարող այստեղ խոսել պայմանական, որովհետև սցենարները պայմանական շատ են եւ տարբեր սցենարները։ Բայց սա է գլխավոր, այսպես այո թե ոչ սկզբունքը Հայաստանի Հանրապետության դիրքորոշումն է, որ մենք տարածքներ անվտանգության դեմ չենք փոխանակում եւ որևէ տարածքներ խաղաղության, չգիտեմ, ինչ որ բանի, անվտանգությունը մենք չենք փոխանակում որևէ բանի հետ։
Իսկ տարածքները Անվտանգության հարցն էլ միջազգային կազմակերպությունները կլուծեն, կբերեն Դե խաղաղապահներ գիտեք, ես կարող եմ շարունակել ձեր տրամաբանական շղթան եւ ասել, որ եթե վաղը Չէ, բայց դա կարող է լինել այդ առաջարկը։ Աշխարհը տարբեր առաջարկներ կարող են լինել, գիտեք, Կասեն սիրելի հայեր, դուք անվտանգության խնդիրն եք, համանախագահ պետությունները, ՄԱԿ-ը անվտանգության հարցն է կարգավորում, մենք խաղաղապահներ Հայաստանի կբերենք։ Հանրապետության վարչապետը ասեց այն, ինչ մենք կրկնում ենք բոլորից եւ կարծում եմ, որ դա աննախադեպ հայտարարություն է, նորից ասեմ, որ յուրաքանչյուր լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար, այսինքն ձեր բոլոր պայմանական սցենարները պետք է ընդունելի լինեն Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար։ Ալիևը համաձայնվում է, ենթադրենք։ Եթե Ալիևը համաձայնում մնացել է հարցնել Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների կարծիքը։ Անցնենք առաջ, այսօր պատերազմի վտանգը չափազանց մեծ է, բանակցային գործընթացը մտել է փակուղի եւ ընթանում է ոչ այնպես, ինչպես ես եմ պատկերացնում, ավելացնելով պատերազմի վտանգը, սա Սերժ Սարգսյանն է ասում, համաձայն եք Սերժ Սարգսյանի այս դիտարկման հետ եւ ինչու բանակցությունները այսօր չեն ընթանում ըստ նրա պատկերացման։ Գիտեք, ես պետք է փաստեմ, որ յուրաքանչյուր կարծիք շատ կարևոր է մեզ համար։ Եթե այդ կարծիքը, նույնիսկ հակառակ կարծիքը, նույնիսկ անդիմադիր կարծիքը պայմանավորված է հանրային շահի եւ կան լուրջ հիմքեր մտածել, որ այդ կարծիքը պայմանավորված է հանրային շահով, հա, կամ այդ անձնավորությունը կամ քաղաքական ուժը հետապնդում է հանրային շահ, հա։ Այս պարագայում յուրաքանչյուր կարծիք, որը հնչում է տվյալ անձնավորությունից, առաջին հերթին լուրջ հիմքեր կան մտածելու, որ իրանք պայմանավորված են իր ձախողումներով քաղաքական եւ ցանկությամբ այդ քաղաքական ձախողումները ինչ որ ձևով վերաձևակերպել եւ արդարացնել այս պարագայում ես կարծում եմ մեկնաբանությունները կամ տվյալ կարծիքի արժեքը շատ ցածր է, ես կարծում եմ պետք չի մեկնաբանել։ Իսկ ինչն է փորձում արդարացնել, ինչ ձախողման մասին նկատի ունեք, որովհետև իրենք ասում են լավ էր, վատ էր, բանակցում ենք, հիմա ադրբեջանցիներին գնում ասում ենք, համաձայն ենք այս սկզբունքի հետ, Կազանում նույնիսկ շատ մոտ էին փաստաթղթի ստորագրման, շատ բաների են համաձայնվել հայկական կողմը, Ադրբեջանը ի վերջո չհամաձայնվեց, բայց այնուամենայնիվ պատերազմի վտանգը այդքան մեծ չէր, այսպիսի սա էլ ձեռքբերում չէ, որ պատերազմ այդքան մեծ վտանգ չկա։ Դուք ինձ փորձում եք այնուամենայնիվ ստիպել մեկնաբանել այդ հայտարարությունները։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ է, եթե մենք ուղղակի բացենք այն հայտնի հարցազրույցը, որը տեղի ունեցավ ինքնաթիռում, հա, մայիսին 2000, եթե չեմ սխալվում, 16 թվականի, այո, եւ այնտեղ գտնենք այն բոլոր պատասխանները, որը այդ անձնավորությունը ինքը սեփական իր խոսքերով եւ առանց որևէ մեկի ստիպելու հայտնում է եւ գնահատենք այն նվաճումները չակերտավոր, որոնք վերագրում էին, նորից եմ ասում խաղաղությունը տարածքների համար մեզ համար անընդունելի է։ Եթե նման դիրքորոշում այնուամենայնիվ ընդունելի է որոշ քաղաքական ուժերի համար, ես մաղթում եմ իրենց հաջողություն եւ կարծում եմ, որ երկար կյանք ուզում եմ մաղթեմ իրենց նաեւ, որպեսզի իրենք երկար տեսնեն, թե ինչպես Հայաստանի Հանրապետության արժանապատվության մարտական հաջողությունների եւ դիվանագիտական հաջողությունների ներքո Հայաստանը դադարում է լինել խնդրող կամ խաղաղություն աղերսող կողմ, երկիր եւ վերադարձնում է եւ իր միջազգային վարկանիշը եւ ամրապնդում է իր բարեկամ երկրների հետ հարաբերությունները եւ
շատ հստակ եւ արժանապատիվ ներկայանում է նաեւ բանակցային սեղանի շուրջ։ Վերջում այս հարցազրույցը լսող հանրապետականները կասեն, իսկ ինչու՞ չեք խոսում նրանից, որ այդպես էլ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները առաջին պլան չեկան, երկար ժամանակ, որը հենց իրենց նվաճումն են համարում ապրիլյան պատերազմից հետո Ադրբեջանին պատժեց միջազգային հանրությունը, ստիպելով որպեսզի մոնիթորինգի խումբ ձևավորվի եւ մոնիթորինգային ուժերը ավելի ուժեղանան սահմանագծում, ինչ կարող եք ասել, ասում են նախ աղետային վիճակ եք ստեղծել կոպիտ սխալներով, նույնիսկ Ալիևին էր վարչապետը ասում դրական մարդու այսպես տպավորություն է թողել կիրթ մարդու։ Գիտեք, ես հանրապետական կուսակցության հայտարարությունները 2 տարի է բավականաչափ հեռու են իրականությունից, տարբեր մանիպուլյացիա եւ սուտ են պարունակում, ինչպես նաեւ փորձում են աղավաղել իրականությունը, մեղադրելով ներկայիշխանության իրենց ձախողումների մեջ, վերագրելով իրենց ոչ գոյություն չունեցող նվաճումներ, ինչպես նաև փորձելով հավասարեցնել իրենց մոտեցումները մեր մոտեցումներին, կարծում եմ, որ տվյալ անverջ թենիս խաղալը, պինգ-պոնգ խաղալը անարդյունավետ է, այնպես որ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կարող է իր Facebook-յան էջերում շարունակել իրենց իրականության մեջ ապրելով, շարունակել իրենց մխիթարել նման հայտարարություններով։ Ձեզ շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Factor TV հարցերին պատասխանում էր Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր միջազգային հարաբերությունների հանձնաժողովի անդամ Անուշ Պեղլոյանը։